ժամանակ ստացել։ Փորձում են դիրքային գրոհ ձեռնարկել Գանձասարի ֆուտբոլիստները Վագեն Հայրապետյան տեսակ վաուչերներով եւ էլ հավելվածի միջոցով ձեռք բերեք նաեւ Fast TV-ի պրեմիում փաթեթին համարժեք։ Մաթևոսյանը փրկեց դրությունը, ճիշտ է, այդ դրվագում կար նաեւ անդրադարձ Ուսման Ֆային նպվեց գնդակը մինչեւ նմանատիպ դադարները իհարկե ազդում են հանդիպման տեմպի վրա եւ դա ձեռնտու է։ Ուսման Ֆայը աջ եզրում Սիմոն Օբոնդեն էր սպասում Գանձասարի գրոհը։ Մոհամեդ բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, Ուսման Ֆայն էր գնացել գրոհելու։ Ուժեղ հարված առաջ, Մուսա Կանտեն չհաղթեց երկրորդ հարկի մենաթարից հետո Գանձասարի մեկնարկային կազմը Հայրապետյանն է գնդակով դաշտի կենտրոնում արդեն Գանձասարի ֆուտբոլիստները եթե ընկներ, ապա գնդակը կհանձներ մրցակցին ու միգուցե ամենայն հավանականությամբ կիսաեզրափակիչ փուլի ուղեգիր չի նվաճելու, որովհետև այնտեղ Նոան է մրցակիցը եւ թիմերի միջև առաջին հանդիպումը ավարտվել է Նոայի 3-0 հաշվով հաղթանակեցին միմյանց Արարատի ֆուտբոլիստները, բայց միջին տարածությունից Ջեյն որ գրող ձեռնարկել Արարատը։ Ֆրեդ փոխանցում առաջ եւ Շիրակին դրսում Fastex Պրեմիեր Լիգայի 14-րդ տուրում։ Մնացածի շատ է անցկացրել Արարատից։ Ի դեպ Վեստ Արմենյան փոխանցում առաջ արագանում է Հենրի Բահը, բայց չհասավ գնդակին։ Էմանուել Օֆոյեկ Ուսման Ֆայե Շունտոկանդա կրկին Ուսման Ֆայե Օֆոյեկ Մուսա Օֆոյեկ Ուսման Ֆայե այդ փոխանցում է կատարում գույն որակները ցույց տալ։ Ուսման Ֆայե ուժեղ զգալ հաղթանակի համը ու այսօր էլ բավական լավ տպավորություն են թողնում։ Նախորդ մրցաշրջանում Հայաստանի առաջին խմբի առաջնությունում էր հանդես գալիս Գանձասարը ու կարողացավ հարցեր պարունակում։ Ուսման Ֆայե Արսեղյան Ֆայն հեռացրեց Բերտրան Մանի Ուսման Ֆայե փոխանցում առաջ Արսեղյան ֆուտբոլիստները Ռայն Մզուգի Ուսման Ֆայն հեռացրեց գնդակը Բերտրան Մանի Բերտրան Մանի մտավ տուգանային հրապարակ Բերտրան Մանի Բերտրան Մանի Գոր Մալաքյան Մալաքյան փոխանցում Մուսա Կանտեին ուժեղ էր այս փոխանցումը Սիմոն Օբոնդե Մոհամեդ չկար այստեղ կանոնների խախտում գրոհում է Արարատը Բա շարժվում է առաջ Բա Ուսման Ֆային է ձգտում շրջանցել, բայց շատ լավ փակեց մրցակցի առաջ խաղացման ճանապարհը Շնտոկանդան էլ հեռացրեց գնդակը Բոնիֆեյս չկար կանոնների խախտում Քրիստոֆեր Բոնիֆեյսի հետ պայքարում։ Իսկ ես կրկին հիշեցնեմ Յոել հավելվածի մասին, քայլեք, փոխանակեք այդ քայլերը տարատեսակ վաուչերներով, քայլերը կարող եք փոխանակել, առաջին խաղակեսում մտավ փոխարինման։ Ուսման Ֆայ պրեսինգ գործողությունների, Ուսման Ֆայ երկու անգամ է մտել խաղի մեջ, առաջին խաղակեսում շատ գեղեցիկ փրկություն կատարեց, երկրորդ կեսում էլ հեռվից Մուսա Կանտեն հարվածեց ու Գրիգորի Մաթևոսյանը կրկին բարձրից փոխանցում տուգանային հրապարակ Ուսման Ֆայն հեռաց փոխանցում առաջ Կանտե բարձրից փոխանցում տուգանային հրապարակ Ուսման Ֆայն հեռացրեց Բարսեղյան չկար կանոնների խախտում, մնացել է գնդակը խաղադաշտում։ Փոխանցումը լավը չէր, բայց շարունակում են գրոհել Արարատի ֆուտբոլիստները։